Հանուն հոր եւ որդվո եւ օգվույն սրբո ամեն։ Երկրորդումն օրենքի 31-րդ գլուխ Հեսու գահաճորթե Մովսեսի։ Մովսես գնաց եւ ամբողջ Իսրայելի սա խոսքեր հաղորդեց անոնց ասելով. Ես այսօր 120 տարեկան եմ, ալ չեմ գրնար ելնել ու մտնել, եւ դերը ինձ եսավ, թուն այս հորտանանեն բիդի չանցնիս։ Դերը քո Աստվածդ ինք արջևետ բիդի անցնի, ինք արջևետ այս ազգերը բիդի բնաչնչե, ու թուն անոնց երկրին բիդի դիրանաս։ Դիրոջ ըսածին համաձայն Հեսու արջևետ բիդի անցնի։ Դերը անոնց այնպես բիդնե, ինչպես ամորհացիներու Սեհոն եւ Օգ թագավորներուն, ու անոնց երկրի նրավ զանոնք բնաչնչելով։ Դերը զանոնք ծեր ցերկը բիդի մատնե, որբեսի ցեզի հրամայած բոլոր բադվիրաններուս համաձայն ընեք անոնց։ Ուժովցեք ու քաչ եղեք, մի վախնակ, եւ անոնցմե մի ահապեգիք, քանի որ դերը քո Աստվածդ ինք քեզի հետ բիդի երթա։ Ան քեզ երեսի վրա բիդի չթողու, ու քեզ բիդի չլքե։ Հետո Մովսես Հեսուն կանչեց եւ ամբողջ Իսրայելի արչեւ անոր ասավ. Ուժովցիր ու քաչ եղիր, արտարև այս ժողովրդին հետ թուն բիդի մտնես այն երկիրը, որուն համար դերը անոնց հայրերուն երթում ըրավ անոնց տալու, թուն զայն ժարանքել բիդի դաս անոնց։ Նույն ինքն դերն է, որ արջևետ կերտա, ինք քեզի հետ բիդի ըլլա, քեզ երեսի վրա բիդի չթողու, եւ քեզ բիդի չլքե, մի վախնար ու մի զարհուրիր։ Օրենքը, որ բիդի գարտացվի 7 տարին անգամը։ Մովսես այս օրենքը գրեց եւ զայն դիրոջ ուխտին դաբանակ գրող Ղևդացի քահանաներուն ու Իսրայելի բոլոր երեցներուն հանձնեց։ Մովսես անոնց բադվիրեց. ամեն 7 դարվան վաղճանին թողության դարվան սահմանված ադենը դաղավարներու դոնին, երբ ամբողջ Իսրայելը կա դիրոջ քո Աստուծույթ արչև երևնալու անոր ընտրած դեղը, ամբողջ Իսրայելի արչև այս օրենքը գարտացեք անոնց ականջներուն։ Համախմբեցեք ժողովուրդը, այր մարդիկը, գիները, մանուկներն ու քաղաքներուտ մեջ եղող քաղաքտականները, որբեսի լսեն, սորվելով վախնան դիրոջմեն, ծեր Աստուծմեն եւ ըզգուշությամբ գործադրեմ այս օրենքին բոլոր խոսքերը։ Անոնց որդիներն ալ, որ զայն չեն գիտեր, լսելով թող սորվին վախնալ դիրոջմեն, ծեր Աստուծմեն, որքան ժամանակ որ աբրիկ այն երկրին վրա, որուն դիրանալու համար հորտանանեն գանցնիկ։ Դերը Մովսեսի ասավ. ահա մահվան օրդ գմոտենա, Հեսուն կանչե ու հանդիպումի վրանը ներկայացեք, որբեսի անոր բադվեր դամ։ Ուստի Մովսես եւ Հեսու կացին ու հանդիպումի վրանը ներկայացան։ Դերը ամբիսյունով վրանին մեջ երևցավ եւ ամբիսյունը վրանին մուտքին վրա գեցավ։ Դերը Մովսեսի ասավ. ահա թուն հայրերուդ հետ պիտի ննչես, ու այս ժողովուրդը պիտի գանքնի եւ իր մտած երկրին օդար աստվածներուն հետ պիտի բորանգի։ Զիս պիտի լքե ու իրեն հետ գնքած ուխտս պիտի խզե։ Ուստի այն օրը իմ փարգությունս իրեն թեմ պիտի փորփոքի, զանոնք պիտի լքեմ եւ երեսս անոնցմե պիտի ծածկեմ։ Անոնք ալ պիտի ըսպարին ու շատ շարիկներու եւ դակնապներու հանդիպելով այն օրը պիտի ասեն. մեր Աստվածը մեր մեջ չլալուն համար չէ որ մենք այս շարիկներուն կհանդիպինք։ Իսկ ես այն օրը երեսս բոլորովին պիտի ծածկեմ անոնց գործած ամբողջ շարիկին համար, որովհետեւ ուրիշ աստվածներու դարձան։ Ուստի հիմա սա երկը գրեցեք ցեզի համար, սորվեցուր զայն Իսրայելի որդիներուն, թիր զայն իրենց փերանը, որբեսի այս երկը ինձի համար վգա ալա Իսրայելի որդիներուն թեմ։ Արտարև զիրենք պիտի դանիմ այն գատ ու մեղր հոսեցնող երկիրը, որուն համար իրենց հայրերուն երթում ըրի, սակայն ուդելե, գշտանալե եւ քիրնալե ետք, իրենք ուրիշ աստվածներու պիտի դառնան, ու զանոնք բաշելով զիս պիտի արհամարեն եւ իմ ուխտս խզեն։ Իսկ երբ շատ շարիկներու եւ դակնապներու հանդիպին, այս երկը իրենց թեմ պիտի վգայե, որովհետեւ իրենց զարմին փերանին մեջ լալով պիտի չմորցվի։ Արտարև գիտեմ իրենց նպատակը, որ այսօր իսկ կգործադրեն, թեր զիրենք չդարած այն երկիրը, որ երթումով խոստացա։ Ուստի Մովսես նույն օրը սա երկը գրեց եւ Իսրայելի որդիներուն սորվեցուց զայն։
Դերը Նավեի որդիին Հեսուի բադվիրեց. ուժովցիր եւ քաչ եղիր, արտարև Իսրայելի որդիները թուն պիտի տանիս այն երկիրը, որ երթումով խոստացա անոնց, ու ես քեզի հետ պիտի ելամ։ Երբ Մովսես այս օրենքին բոլոր խոսքերը քիրքի մեջ գրել ավարտեց, Մովսես Տիրոջ ուխտին դաբանակը գրող ղևտացիներուն բադվիրեց. այս օրենքին քիրքը արեք ու զայն թրեք Տիրոջ ձեր Աստուծուն ուխտի դաբանակինքով, որբեսի ան հոնը լա իբր վգա քեզի թեմ։ Քանի որ ես քու ըմբոստությունդ եւ բարանոցիդ խստությունը գիտեմ, ահա այսօր, երբ ես դակավին ողջ եմ ցեզի հետ, դուք Տիրոջ թեմ գտնվեցիք, ալ որչափ ավելի իմ մերնելես յետ։ Ձեր դողմերուն բոլոր երեցներն ու ձեր ոստիկանները իմ արջևս համախմբեցեք, որբեսի սա խոսքերը հաղորդեմ անոնց ագանչներուն եւ երկինքն ու երգիրը վգա կանչեմ անոնց թեմ։ Արտարև, գիտեմ թե իմ մերնելես յետք դուք անշուշտ պիտի աբագանիք, ցեզի բադվիրած ջամփայես պիտի շեղիք եւ վերջին օրերը չարիկներու պիտի հանդիպիք, որովհետեւ Տիրոջ արջև չարիկ պիտի կործեք ու ձեր ցերկերուն կործերով զայն պիտի քրքրեք։ Ուստի Մովսես սա երկին բոլոր խոսքերը հաղորդեց Իսրայելի ամբողջ համախմբումին ագանչներուն։ Փառք քեզ, Տեր Աստված մեր։ Ամեն։